Հայաստանից քրոշում շարունակում է մնալ այն, որ Լաչինի միջանցքը համաձայն նոյեմբերի 9-ի հայտարարության եւ արդարադրության միջազգային դատարանի որոշման պետք է անհապաղ բացվի բոլոր տեսակի փոխադրումների համար երկկողմանի եւ մեր անկախ որևէ այլ հանգամանքից, թե ինչ ճանապարհներ կգործարկվեն, երբ եւ ինչ ձևաչափով, մեր դիրքորոշումը մնում է այն եւ պահանջում մնում է այն, որ Լաչինի միջանցքը պետք է անհապաղ բացվի։ Մյուս ճանապարհների հետ կապված այդ հարցերով ես չէի ցանկանա մեկնաբանություն տալ, որովհետև դա Լեռնային Ղարաբաղի իշխանությունների եւ ժողովրդի որոշելիքն է եւ այստեղ չեմ կարծում, որ Հայաստանը պետք է միջամտի։